Բարև ձեզ ժողովուրդ ջան, ձեզ կրկին ես եմ Նարեկը եւ ինչպես տեսնում եք, ես գտնվում եմ ինչ-որ մի հատ այսպիսի плоский միրում եւ ժողովուրդ ջան, ես այսօր նորից կփորձեմ անցնել այս պարկուրները, ինչպես տեսնում եք, ես այսպիսի նոր պարկուր եմ սարքել, այսպիսի դժվար պարկուրներ, ժողովուրդ ջան, ուղղակի նայեք ինչ դժվար պարկուրներ եմ սարքել եւ ինչպես միշտ, երբ ես սա անցնեմ, ես կարող եմ վերցնել ալմազներ եւ իզումրուդներ եւ հիմա ես արդեն կարող եմ մտնել выживանի եւ կարող ենք մենք սկսել, իսկ մենք գնացինք։ Եվ ժողովուրդ ջան, մենք կարող ենք արդեն սկսել, ինչպես դուք տեսնում եք, այստեղ կա այսպիսի, այս փայտի վրա այսպիսի բան է գրած, սա առաջին պարկուրն է, սա այդքան էլ դժվար չէ, ինչպես տեսնում եք, այստեղ գրած է հեշտ, եւ փորձում ենք անցնել։ Եվ ինչպես տեսնում եք, այստեղ կա այսպիսի կարմիր բլոկ, երբ նրա վրա կայնում եմ, իմ այս ուռոնը գնում է, նայեք, սրտիկներին նայեք, այս իմ սրտիկները գնում են։ Եվ այսպես էլ իմ ուռոնը կգնա, դա դրել եմ, որպեսզի ավելի դժվար անցնեմ, եւ մենք կարող ենք սկսել ժողովուրդ ջան։ Առաջինը այսպես անցնենք, հիմա ով հեշտ կլինի եւ կկարողանամ անցնել։ Այս բաները պետք է ուղղակի այսպես բացենք։ Հիմա ժողովուրդ ջան, նորից ենք փորձում, ընկանք, բայց ոչինչ, հիմա նորից կփորձենք եւ կարեւորը էս մեկն էլ չընկնենք։ Այսպես գալիս ենք, այստեղ ենք գալիս հիմա եւ հիմա այստեղ ժողովուրդ ջան։ Բարձրացանք, հիմա պետք է այստեղից թռնենք այս բլոկի վրա եւ ժողովուրդ ջան թռանք։ Հիմա այս բլոկի վրա եւ վերջին բլոկը այստեղ։ Եվ հիմա ժողովուրդ ջան, վերջի բլոկն է, պետք է թռնեմ եւ ժողովուրդ ջան թռնեմ։ Ես կարողացա գամ։ Հիմա այս սունդուկը վերցնում ենք, այս ալմազները եւ իզումրուդները այսպես վերցնենք։ Եվ ժողովուրդ ջան, կարողացա անցնել, սա ճիշտ ասած դժվար էր, մնացած պարկուրների նման չէր։ Եվ ժողովուրդ ջան, հիմա գնում ենք երկրորդ պարկուրին։ Եվ ժողովուրդ ջան, երկրորդ պարկուրի մոտ եմ, երկրորդ պարկուրը արդեն մի քիչ դժվար է, ինչպես տեսնում եք, այստեղ գրած է դժվար, եւ ժողովուրդ ջան, հիմա փորձենք այս մեկն էլ անցնել, ինչպես տեսնում եք, այս մեկն էլ այսպես դժվար բաներ դրած, բայց հիմա կկարողանամ անցնել։ Առաջինը այսպես անցնենք, այսպես արագ։ Հիմա այս մեկը, հիմա այսպես պպզենք, այս բաները այսպես անենք եւ գանք այստեղ։ Հիմա այս մեկը։ Եվ ժողովուրդ ջան, եթե ուզում եք այս պարկուրի մնացած մասերը, անպայման դրեք լիքը լայքեր եւ ես կտեսնեմ եւ կնկարենք սրա արդեն 6-րդ մասը, թե 7-րդն էր, չեմ հիշում որ մասն էր այս մեկը արդեն։ Հիմա գալիս ենք այստեղ, այսպես հետ գնանք եւ գանք ժողովուրդ ջան։ Այս մեկն էլ անցնենք, հիմա այսպես ենք անում, եւ ժողովուրդ ջան, սա էլ անցանք։ Հիմա սա եւ ժողովուրդ ջան, վերջ, սա էլ անցա, վերջին բլոկ եւ ժողովուրդ ջան, վերջինը, այսպես անցնենք եւ ժողովուրդ ջան, անցա։ Եվ ժողովուրդ ջան, ինչպես տեսնում եք, անցել եմ, հիմա այստեղից այս բաները այսպես արագ-արագ վերցնենք։ Վերջ, իսկ հիմա գնացինք երրորդ պարկուրին։ Եվ ժողովուրդ ջան, ինչպես ասում եք, ես հիմա երրորդ պարկուրի մոտ եմ, այս երրորդը ուղղակի ամենադժվարն է, նայեք, այստեղ գրած է 3 եւ ամենադժվար, այս մեկը շատ դժվար է, այսպես մի հատ ձեզ ցույց տամ այսպես, եւ հիմա գանք փորձենք անցնել, եւ այս մեկն էլ երբ ժողովուրդ ջան, ինչպես միշտ անցնեմ, կարող եմ իզումրուդն էլ վերցնել, 5 ստակ ալմազ եւ 5 ստակ իզումրուդ, այսպես արագ-արագ, այսպես գանք, հիմա այստեղ այսպես պպզենք, կանգնենք եւ գանք ժողովուրդ ջան։ Հիմա այսպես ենք անում եւ ժողովուրդ ջան, ընկա, ոչինչ, մի հատ էլ ենք փորձում, որ կարողանանք նորմալ անցնել, այսպես անենք։ Երրորդը արդեն շատ դժվար է, մի քանի հատ արեցի, չկարողացա անցնեմ։ Հիմա այսպես, հիմա այսպես ենք անում եւ այսպես թռնենք։ Եվ ժողովուրդ ջան, այս մեկը ամենադժվարն է, նրա ներքևում այսպիսի բան կա, եւ պետք է ես ուղղակի մեկ բլոկի վրա կանգնեմ։ Այսպես գանք եւ ժողովուրդ ջան, կանգնեցի, մեկ բլոկի վրա եմ, կարեւորը հիմա չընկնեմ։ Այսպես անենք եւ ժողովուրդ ջան, անցա ժողովուրդ ջան, այս ամենավերջինը, այս ամենադժվարը կարողացա անցնեմ եւ հիմա փորձենք, տեսենք ինչ կա այստեղ։ Եվ ժողովուրդ ջան, այս ալմազներն ու իզումրուդները այսպես արագ-արագ հավաքում ենք։ Այս արագ-արագ հավաքենք։ Եվ ժողովուրդ ջան, իսկ եթե ձեզ վիդեոն դուր եկավ, անպայման դրեք լայք եւ բաժանորդագրվեք ալքին։ Այսօր այսքանը, ցտեսություն։